Հայաստանում դոլարը շարունակում է կտրուկ նվազել, գնաճն էլ աննախադեպ է։ Տեսնենք, թե ինչպես են դիմակայում այս ամենին մեր քաղաքացիները։ Բարև ձեզ։ Հայաստանում դոլարը նվազում է, իսկ գնաճը բարձրանում է։ Ինչ կարծիք ունեք այս մասին։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Գնաճը ինչպես է հաղթահարում։ Փառքը ասում աշխատում եմ, յոլա են գնում։ Իսկ դոլարի կուրսի նվազումը ձեր վրա ինչ ազդեցություն է ունենում։ Այդ լավ է, մի կողմից։ Հայաստանի կյանքը թո բարձանա, դոլարը հետ ի՞նչ գործ ունենք։ Իսկ գնաճը ինչպես է հաղթահարում։ Մի կերպ։ Գները ավելանում են վատ կազմակերպության համար, վատ, որ երկրի ղեկավարությունը ուշադրություն չի դարձնում ժողովուրդի, այ ես գնացել եմ, ես էլ հետը 600 դրամ փող եմ տվել, ես, որ ես մի կտոր հացը երկու անգամ մենք կարողանանք օգտագործենք, այ այդ բոլորը դրանից է գալիս, բոլորը մեկը մյուսին քննադատում է, նա ասում է նայա սխալ, նա ասում է նայա սխալ, ու դրա երկը ես է ստացում։ Ահա որ կարծիք ունեմ, որովհետև ֆինանսական մեծ կորուստներ ենք գրում դրա հետ կապված, շատ վատ է, ֆինանսական միջոցառումներ չեն ձեռնարկում, կառավարությունը պիտի զբաղվի այս գործով, հուսանք լավ կլինի։ Իսկ գնաճը ինչպես է հաղթահարում։ Մի կերպ, ես էլի մի քիչ լավ ֆինանսական գոտում եմ գտնվում, բայց էլի մի կերպ ենք հաղթահարում։ Գիտեք, ես հիմա ժամանակ չունեմ ուղղակի հարցը զրստալու համար, ներողություն։ Չէ, պետք է գնամ, սպասում են ինձ։ Իսկ գնաճը ինչպես է հաղթահարում։ Հաղթահարում, ավելի քիչ եմ վերցնում ամեն ինչ։ Ինչ կարծիք պիտի ունենանք, ինչ իմանանք։ Իսկ գնաճը ինչպես է հաղթահարում։ Ոչինչ, դե աշխարհով ամենակ մեզանով չի։ Իսկ դոլարի կուրսի նվազումը ձեր վրա ինչ ազդեցություն է թող։ Ճիշտն ասած, ոչ մի։ Ես համար տարբերեցի, ինչ կա։ Դոլարով չեմ օգտվում, չգիտեմ։ Չեմ կարող ասել, ճիշտն ասեմ, ես ստեղից չեմ։ Գնաճը կարողանում եք հաղթահարել։ Դե իհարկե, հասարակ մարդիկ կարողա չեն կարողանում ստեղի տեղացիները, մենք կարողանում ենք։ Իսկ դոլարի կուրսի նվազումը ձեր վրա ինչ ազդեցություն է։ Ոտ ազդեցություն բնականա, ոչ լավ։ Հոյակապա, գնացեք, շատ էլ լավ է, ինչ եղել։ Կարողանում եք գնաճը հաղթահարել։ Այո, նորմալ, մեծ թոշակով։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում Նիկոլի շնորհակալություն։ Դե մեր Հայաստան հայկական ավանդույթ է, չէ՞, ինչքան իշտն ենք համ բարձրանում, բարձրացավ էլ չի իշտում, այդպես է մնում է։ Իսկ գնաճը կարողանում եք հաղթահարել։ Հայաստան 90%-ը չի կարողանում, ես 90%-ի մեջ եմ մտնում։ Նսել կլնի, նսել կլնի, ինչ անենք, ինչ կարծիք, ժողովուրդն է տուժում։ Իսկ գնաճը կարողանում եք հաղթահարել։ Դու ոնց որ բոլորը, ոնց որ դուք։ Դե թո գնաճն էլ իշնի, կամ դոլարը բարձրանա։ Իսկ ինչպես եք կարողանում հաղթահարել գնաճը։ Մի կերպ։ Նախ ես լիբանանահայ եմ, դոլարի նվազումը շատ, քանի շատ օդարներ կան, այդ է որ բացառն է, որ դոլարը գիշն է։ Այդ է, ուրիշ պարակա չի գա, ուրիշ պացար չի գա։ Ես այդպես տեսնում եմ, որ դոլարի պացարը աս է, քանի որ շատ տուրիստ կա, անպայման դոլարը պետք է իշնե, քանի որ երբ որ 100 դոլար պիտի մանդրե և շուտով վերսանա 100 դոլարը, երբ որ 500 դոլարը ուս վերսանա, աս է պացարը։ Իսկ դոլարի նվազումը ձեր վրա ինչ ազդեցություն է ունենում։ Կաստե, անշուշտ է կաստե, քանի որ երբ որ ես 500 դոլարով հոսք եմ եւ 500 դոլարը շուտ կվերջանա, շուտ վերջանում է, ասա է բացառը։ Գնաճի մասին ինչ կարող եք ասել։ Ինչի մասին։ Գնաճի շուկաներում գները մթերքների ավելի։ Գնաճի մասին ասում, կարևորը կիները չի փասրանա, շուկային կիները բեք չի փասրանա, քանի որ դոլարը իշները իջում է, իշնալ է, երբ որ իշտալ է, բեք կիները չի պասրանա, երբ որ պասրանա, դնդեսությունը շատ աղեք չէ, լավ չէ, օրենք չէ, օրենք չի, քանի որ երբ որ դոլարը գիշն է, բեք կիներն հարմար պետք է մնա, բեք չէ պասրանա, երբ որ պասրանում է, ժողովուրդը նեղի մեջ պիտի, լավ չէ, բեք չէ պասրանա կիները, կիները ընտակարը բեք դոլարին պես միա հավասար պետք է լա։ Կարծիքս
Ինչ կարծիք պետք է լինի, հիմա ժամանակաշրջան ենք ապրում, որ ամեն ինչ էլ սպասելի է։ Իսկ դոլարի նվազումը ձեզ վրա ինչ ազդեցություն ունի։ Դե ազդեցություն ունենում է, բոլորի վրա է ունենում, ոչ թե մենակ ինձ։ Դե ինչ կարծիք, շատ վատ բաներ ա մեր Հայաստանում, не имеет права государство, нищее государство, опускать вот так вот доллар. Понимаете? Не имеет права просто. Потому что мы не на том уровне находимся по жизни, вообще социальное состояние людей. Это безобразие. Иск доллари не вазума, а здесь вряд ли сдать сюда. Шатват. Шатват. Էժանանում է դրամը, ոչ մի բան չենք կարողանում առնենք, աշխատավարձը չի բարձացվում, թոշակը իմ մամայի էլի նույնն է մնում, մարդիկ չեն ապրում ուղղակի, ես չգիտեմ, ինչ են մտածում։ Գնաճին ինչպես եք դիմակայում։ Շատ վատ, շատ վատ, չեմ հասկանում, կարտոֆիլը, բանջարեղենը, ոնց կարելի է, այս մարդիկ հացը, ուր են նայում, ես հասկանում եմ ամբողջ երկրում այդ թանգացումները կատարվում, ամբողջ երկրում Ամերիկայում, Ֆրանսիայում, բայց մենք էս պուճուր Հայաստանը, ես չգիտեմ մի միլիոն մարդ կանք, թե չկանք, էս ինչ է, արտագաղթը շատ ուժեղ է հիմա էս պահին։ Հայաստանում դոլարը շարունակում է նվազել, գնաճնել աննախադեպ է, ինչ կարծիք ունեք այս մասին։ Ինչ ասեմ, չգիտեմ, ես չգիտեմ ինչի հետ է կապված, երևի երկրի իրավիճակի էլի, կարծում եմ։ Իսկ դոլարի նվազումը ձեզ վրա ինչ ազդեցություն։ Դե կոնկրետ ոչ մի ազդեցություն ինձ համար։ Գնաճին ինչպես է կարողանում դիմակայել։ Դե հիմա ամեն ինչը շատ թանկացել է, բնականաբար դժվար է ապրել, աշխատավարձերը ցածրեն, ուզենք, որ մի քիչ բարելավեր երկրի վիճակը։ Դե փողի տատանումը միշտ էլ եղել է, այնպես որ զա հին կարգերը չի, որ ստաբիլ փողը մնար, կարող է բարձանա, կարող է իջնի, դա կախված է տնտեսության վերելքի ու վայրեջքների հետ, վերելքներ ու վայրեջքներ, այս ինքը տատանումներ էլի։ Իսկ գնաճ ինչպես եք հաղթահարում։ Ես հարմարվում եմ ավելի շատ, դա մեզանից կախված չի, հարմարվելը պարտադիր է, ես քչով եմ բավարարվում, աչքածակ չեմ, ժամանակ ավելի թանկ է, քան փողը, պետք է կյանքը վայելել։ Դոլարի հետ գործառույթանում եք։ Այո։ Իսկ ձեզ վրա ինչպես է անդրադարձել դոլարի նվազումը։ Չէի ասել, այդքան մեծ ազդեցություն ունի, որովհետև ես թոշակ առու եմ, հիմա այդ թոշակը 2000 դրամ ավել լինի, թե պակաս ինձ չի խանգարում։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։